Բարև ձեզ։ Մենք այսօր խոսենք քրիստոնեության երկու կարևոր օջախների՝ հունական եւ պարսկական նաեւ։ Շրջանակում նահատակված սուրբերի այն խմբերի մասին, որոնք դերևս հիմնական բախում ունեցել են տիրող քաղաքական ուժի եւ իրենց հոգեւոր պատկանելության արդյունքը իբրև նահատակություն ընդունելու մեջ։ Եվ այսօր, երբ մենք խոսում ենք այսքան տարիներ հեռվից մի տեսակ իրենց կենցաղը մեր կյանք բերելու պետքն ունենք, որովհետև յուրահատուկ է հալածանքն ամեն դարաշրջանում։ Եվ ըստ Քրիստոսի խոսքի երբեք նա, որ հետևում է Քրիստոսին, չի կարող խուսափել քրիստոնական այն կարևոր առաքինությունից, որը կոչվում է վկայություն հանուն Քրիստոսի։ Եվ ըստ Քրիստոսի, եթե ինձ հալածեցին, ձեզ էլ կհալածեն։ Ամեն մի դարաշրջան իր հալածանքի տեսակն ունի, իր նենգությամբ հանդերձ իս տարատեսակներով։ Եվ այսօրվա տոնը Սուրբ Մարկոս եպիսկոպոսի Պիոն քահանայի, Սուրբ Կյուրեղ եւ Բենյամին սարկավակների, Սուրբ Վկաներ Աբդելմսեի, Որմզդանի եւ Սայենի տոնն է։ Իրենցից առաջին երեքը ապրել են Հուլիանոս կայսեր ուրացող կայսեր շրջանում։ Հայտնի է, որ 360-ական թվականներին, երբ արդեն մոտ 45 տարի արդեն ռոմեական կայսրությունը որթեգրել էր քրիստոնեական հավատքին ընդառաջ գնալու քաղաքականություն, եւ շատ տեղերում կործանվել էին շատ հեթանոսական տաճարներ եւ կառուցվել եկեղեցական նոր շինություններ, հանկարծ 360-ական թվականներին հենց տիրող կայսեր որդին որոշում է 360-ին, երբ դառնում է կայսեր, վերադառնալ այն հավատքին, որին իր պապերն էին, եւ մեծ բավական լուրջ հալածանք կիրառում քրիստոնեության նկատմամբ։ Եվ այս շրջանում այն հոգեվորականները, որոնք բավական ակտիվ էին եղել նաեւ հոգեվոր շինություններ, եկեղեցիներ, տաճարներ կառուցելու, համայնքներ ձևավորելու, քահանաներ պատրաստելու գործում, մի տեսակ ավելի բևեռուն կերպով իրենց վրա կրում են այս հալածանքի ազդեցությունները։ Եվ սրանց մեջ է նաեւ հենց Մարկոս եպիսկոպոսը, որը Ասորիքում, այսինքն Սիրիայում Արեթուս քաղաքի եպիսկոպոսն էր, եւ հենց մեծ են Կոստանդիանոս կայսեր օրոք պատճառ էր եղել մի քանի հեթանոսական կրատների ավերման։ Եվ երբ Հուլիանոս ուրացողը հրաման է արձակում ամբողջ կայսրության տարածքով վերականգնելու հեթանոսական մեհիաները, այս եպիսկոպոսը հստակ եւ իր համայնքը, իր հովության տակ եղող քրիստոնյաները հրաժարվում են սա կատարել։ Եվ անգամ հրաժարվում այն դրամից, որը պիտի տրամադրվեր այդ քրիստոնյաներին, ովքեր պիտի քանդեին այդ տաճարը։ Եվ մենք տեսնում ենք, որ զանազան խոստումների, սպառնալիքների ազդեցությունը որևէ կերպ չի կարողանում Հուլիանոսի զինվորների կողմից ազդել Մարկոս եպիսկոպոսի վրա, եւ նա, եւ այդ շրջանում եղած Պիոն քահանան, եւ նաեւ Սուրբ Կյուրեղ եպիսկոպ ներողություն սարկավագը այս հենց հալածանքների ալիքին ընդառաջ հանձն են առնում նահատակությունը Քրիստոսի անվան համար։ Մենք տեսնում ենք, որ այս Հուլիանոս ուրացող կայսեր հալածանքի ալիքը մինչև անգամ Հայաստան է հասնում, այն շրջանը, երբ Սուրբ Սարգիսն անգամ Կապադովկիայի իբրև ստրատելատ իշխան տեղափոխվում է Հայաստան եւ ապա Պարսկաստան, այսինքն այս հալածանքը ամբողջ կայսրություններ ներառել իր մեջ։ Բայց փաստն այն է, որ հաճախ հալածանքները մաքրող եւ ավելի ցայտուն են դարձնում այս ձևի մեջ նաեւ Քրիստոսի ճանապարհը քայլող մարդկանց համար ավելի մի տեսակ ներքին սրբագործող կարևորություն են ունենում, որովհետեւ հալածանքը հաճախ Աստծուն ավելի պինդ մոտենալու, ավելի պինդ գրկելու, Աստծուն ավելի հոգևոր ջերմեռանդ աղոթք ուղարկելու պատճառ է դառնում։ Եվ մի տեսակ, ինչպես կրակն է փորձում ոսկին ըստ Սուրբ Գրքի, այդպես էլ հալածանքներն են հաճախ ավելի պարզ դարձնում իրականումով է Քրիստոսին ջերմ հավատացողը։ Եվ սա ոչ թե ուրախությունն է այն ինքնակեղեքման, որը հաճախ մարդիկ հոգեբանորեն կարող են ունենալ, այլ ոչ, հստակ ցույց տալու, թե ինչքանն է սերը։ Ինչքան է այդ սերը, բռնությունը, հալածանքը շատ ավելի լուրջ ցույց է տալիս, թե մարդը որքան է նվիրված այն բանին, ինչին նվիրվածությունը հեշտ է ասել խաղաղ պայմաններում, այն ինչ որ հիմա էլ տեսնում ենք։ Հեշտ է ասել քրիստոնյա եմ, բայց դժվար է դա ասել, երբ հալածանք կա այդ քրիստոնեության նկատմամբ,
բացահայտ կամ թաքուն կերպով, ֆիզիկական թե հոգևոր բռնությամբ, բայց միևնույն է, դժվար է սա։ Եվ մենք տեսնում ենք, որ երկրորդ խումբը, Սուրբ Բենյամին Սարգսավակը, Սուրբ Վկաներ Աբդելմսեհը եւ Սայինը, Որմզդանը, իրենք բոլորն էլ պարսկական շրջանի, հատկապես հասկերտ առաջինի շրջանում ապրած մարդիկ են, հոգևոր մարդիկ, ովքեր տարբեր պարագաներում դառնալով քրիստոնյաներ կրկին իրենց վկայությունն են տվել հավատարմության։ Եվ հատկապես հետաքրքիր է այստեղ Աբդելմսեհի կերպարը, որ իր անվանը հենց Աբդելմսեհ նշանակում է Մեսիայի ծառա, Քրիստոսի ծառա, պարզ հովիվներից է լսում Քրիստոսի մասին եւ մկրտվում հենց նրանցից։ Եվ իր ամբողջ կենցաղավարությամբ քրիստոնեական մաքրության անմեղ կերպով մանկանպես Աստուն վստահելու եւ ոչ վերջնա հետևից քայլելու գեղեցիկ օրինակ է։ Սրան մեջ նաեւ շատ կարեւոր է հատկապես իշխանական դիրք ունեցող մարդկանց համար Սուրբ Սայինի կերպարը, որին հենց հասկերտ առաջինի կոնֆլիկտը մղում է ընտրելու կամ մնալ ազնվական բարձրաստիճան պաշտոնյա արքունիքում կամ այն անպատվությունները հանձնարնել, որը որ հասկերտը իբրև հալածանք մատուցում է նրան։ Իր ամենացածր, ամենաստոր հաճախ իր վարքի համար դատապարտված, փախարակված ծառային ծառա դառնալու եւ անգամ նրա կնոջ ունեցված ամբողջը վերցնել տալու նրան։ Եվ սրա մեջ մշտապես տեսնել, թե ինչպես է հնարավոր քրիստոնեության այդ խոնար բանի մեջ տեսնել նաև ինչքան կարելի է մարդկային վիրավորանքը փոխհատուցել սիրով, որը արդյունքում հոգիներ կարելի է փոխել անգամ։ Մենք տեսնում ենք, որ Սուրբ Սայինը իր ձևի մեջ, ինչպես շատ քրիստոնեական սուրբեր, իրենց կենցաղավարությամբ մեզ հստակ երկու ունեցված, երկու գանձ ընտրելու ճանապարհի հուշումներ են անում։ Ինչպես Քրիստոսը ասում, գանձ դիզել երկնքում, որը հնարավոր է չէ խլել, գողանալ, որը հնարավոր չէ որ ժանգ ունենա եւ անանցանելի է, ի տարբերություն այն գանձերի, որոնք երկրի վրա կարող ենք հավաքել եւ կորուստի ամեն պահ վտանգված տեսնել։ Եվ նաեւ Սուրբ Որմզդանի հանգամանքը, որ նույնպես եղել է պալատական ազնվական հասկերտ առաջին օրոք, եւ նրան, երբ պատվազրկում է հասկերտը եւ իր ցնցոտիների զգեստների մեջ որոշ ժամանակ անց ուխտապանի իր պարտականությունները կատարելիս, ուղարկում է կրկին շքեղ զգեստերն ասելով, որ դու կարող ես վերականգնվել, եթե հրաժարվես այն հավատից, որը դեմ ես։ Եվ նա հստակ պատասխանում է. ես ավելի անհամեմատ, ավելի թանկ ժառանգություն եմ սպասում ինձ երկնքում, եւ ես վստահ ավելի եմ ուզում դրան հասնել, քան այն, ինչ որ դու ես տալիս։ Իսկ Բենյամին Սարգսավակի դեպքում անգամ կարող ենք ասել, որ կայսեր միջամտությունն է լինում թագավորական արքունիքի առաջ։ Հասկերտին հստակ Թեոդոս կայսրը միջամտում է, որպեսզի ազատ արձակվի այս Սարգսավակը, եւ բանդ այցելած թագավորի պատգամավորները հստակ պայման են դնում՝ կամ հրաժարվել Աստծո խոսքից եւ ազատ լինել, կամ մնալ բանտում, որովհետեւ աննար էր, որ օտար էր թեկուս թագավորը միջամտեր եւ Պարսից թագավորը գոնե, որովե ժեստ փոքր թույլ չտար։ Եվ հստակ այս Սարգսավակը ընտրում է Աստծո սպասավորությունը, Քրիստոսի խոսքի քարոզությունը թեկուս բանտում, քան անարգական ապրելը ազատության մեջ։ Հետևաբար մենք էլ մեր բանտերի եւ ազատությունների տարբերությունը տեսնենք եւ ընտրենք այն, ինչ որ իրական հոգեոր ազատությունն է։